Ողջույն բոլորին, սիրելիներս, այսօր սկսում ենք հերթական վլոգը։ Այս պահի դրությամբ Խորենը գտնվում է խանութում, ավելցիշտ բանկում գործեր ունենք, գնացել է բանկ, հետո պիտի գնա խանութ, իսկ ես ու Արտաշեսը տանն ենք մնացել, չնայած նրան, որ գրեթե ժամը 5-ն է կարծեմ, թե կամ 4-ը կամ 5-ը, բայց մենք դեռ չենք էլ նախաճաշել, որովհետև էլի բավականին ուշ ենք արթնացել։ Հիմա նախաճաշ եմ պատրաստում իմ ու Արտաշեսի համար, մի երկու գործ ունեմ, որ պիտի անպայման անեմ, տնային գործեր, հա, մանր մուրջ գործեր, և վերջ, այսօր պլաններում էլ ոչ մի գործ չունեմ, կմնա իհարկե մոնտաժը, դա բայց իմ մշտական գործն է, ես իրան արդեն գործ էլ չեմ համարում, ոնց որ օրվա անբավարարելի մասնիկը լինի, Արտաշեսը իհարկե պատվերա տվել իր պապային, պատվեր է տվել, որ տրոլի կինդրը բերի։ Պատան ես բայի մայքի ճերմաչապը։ Ճերմաչապ։ Դա տոկը մայքի։ Չէ, մանկական ճերմաչապն է ուզում։ Մանջին։ Թե պետ է ճերմաչապերի մեջ սնդիկ չկա, բայց մի ևնույնա ես կեզ չեմ տա։ Հարաշո։ Այ միայն դուք տեսնեք ինչ դերասանական խաղ, ինչպիսի քնքուշ ու մեղ ու տանջալից դեմք է ընդունել, որ ես հալվեմ, բայց մաման չի հալվում այդ դեմքերից, մաման էլ է դերասան եղել, քո պես նոր ամեծացել, դաշտը։ Չէ, ջերմաչապ։ Ջերմաչապը խաղալիք չի։ Ես քեզ գնել էի կոմպլեկտ բժշկական, այնտեղ կար ամեն ինչ, ուր է այդ մասերը, ուր է դետալները, ուր են գործիքները, ուր է ջերմաչապը, իհարկե էլ գոյություն չունի, մնացել են մի քանի դետալներ, այսպես կիսաջարդված, այս կոմենկոմ գցած, այդ որ պահե իր քո խաղալիքը, չփչացնել, հիմա կխաղաք, թե պետ ինքը չի սիրում խաղալիք, ինքը սիրում է իրական դեղ, իրական ջերմաչափ, իրական ամեն ինչ, ապակա բժիշկ էլի մեծանում, թե խելու գնա քո համար խաղա, որ հեսա պապան բերի, տեսնենք տրոլների կինդրի մեջից ինչ ա դուրս գալի։ Ասմա դա դա եվ սյուպ ուզում ասի էլ մի շարունակ է էլի, հավես չունեմ կեզ լսեմ ուզում ասի։ Մի խոսքով սիրելիներս, ձեզ մաղթում եմ բարի դիտում, իսկ մեզ մաղթում եմ օրվա լավ շարունակություն։ Կռիվանում թե ում համար է խլոպյաները բերել, իմ համար։ Լավ, հիմա ցույց ենք տալիս գնումները։ Մակարոն, պիչենյուշկի, մածյունյուշկի, մածյունյուշկին այս սրա համարա, ուզում ենք խլոպյաներ։ Ես անգամ ես տիպի դուպով աբերել Խորենը, նախորդ անգամը նուտխտի դուպեր։ Վերել այլի ես բուլկիներից, սա ես չեմ սիրում, սա ինքնու Արտաշեսն են նախնդրում։ Արտաշեսը իրանց անունը դրել է մյոդով բուլկիներ, բայց իրականում մյոդ չի, ինչ-որ կրեմանման մի բան է, որ ինձ հեչ դուրս չի գալիս։ Այստեղ խաչապուրիներ են, նու կրուասան խաչապուրիներ։ Կինդեր տրոլների կոլեկցիան համալրելու համար գնայինք ու կտեսնենք մեջը, ինչ կա Արտաշեսյան կինդերը։ Ան, ան։ Մամա, նա բաբա, թա դինամ կամա։ Ինչի բո, էտը մայո իձին։ Խորեն այդ որ գաղտնի բան Արտաշեսից պահում, որ հետո տա Արտաշեսն էլ շուշ տրեավարի եկե գտելա։ Որտեմ գալիս է տոպրակի մեջ գլուխս ես մտցն կանգնում բա։ Սյո Արտաշես, Արտաշես։ Խորենը ինչ-որ գաղտնի բան էր անդեղանում, ուզում ես էլ եմ հետաքրքրասեր, ուզում եմ տեսնեմ են ինչ է թաքցնում իզնից ու Արտաշեսի։ Ինչ-որ բան էր ա գաղտնի ինդեղ պահում։ Այդ թայվոշ եապկա։ Վախ, ինչ լավ, նա հելը դուր չույց տամ, լավ, հավակի հետը ձիս կտանք, նոր պերսոնաժա, բայց էլի ռոզը չկան չի, չէ բալես։ Ոչ, ինչ ենքան կգտնենք, կպնտրենք, մինչև գտնենք։ Եվ բանջարեղ են մրգի տեսոր գնել ենք նեկտարին, ձմելուկ ես էլ եմ ոնց որ թե հագեցել էլ ծիրտը չի ուզում, նեկտարին են գնել և կանաչ լոբի, որոշեցի
երեքի ծանրամարսա ինքը, ես շատ եմ մտածում իրան պատրաստելուց առաջ, բայց երեք սուսիկն էլ առաջարկեց, ասի լավ եկեք պատրաստենք, որովհետև արդեն զզվել եմ, ամառը չեմ սիրում այդքան խմորային բաներ, բայց քան որ չեմ իմանում ինձ սարքեմ, հաճախ սպագետի եւ այլն չեմ ուզում, ավելի լավ է բանջարեղեն սեզոնա բանջարեղեն ուտենք։ Մամա եղա եւ դեմա տոյսա։ Մանալի գտի տուլուվիշան կարող այս սայա բալես։ Մանա։ Մաթունը լցվածա, ավելացնում եմ խոպյան եւ հրաշալի պիրիկուստա ինձ թվում է օրվա համար։ Արտաշես դուք ուզես քե ձեր սարքեմ։ Ինչո՞ւ բանից ուշումա որ չի ուտել։ Я с радостью, но я занят. Танчем. Ես այդպես էլ չգիտեմ։ Եթե կաթով փորձերեք գրեք, կաթով համով, ա թե չէ, քանի որ ես կաթը տանել չեմ կարում, իմ համար դա այդպես էլ անհայտ է մնալու, դրա համար գոնե դուք գրեք, տեսնեմ կաթով համով, ա լինում Netflix-ը։ Այսօր արտնացան Կարտաշեսի մոտ ինչ-որ տարօրինակություններ նկատեցին, ինչ-որ բեղեր են աճել, ունքեր են հաստացել, քիտնա մեծացել, չգիտեմ ինչի հետ է կապված, բայց ինքը խիստ երջանիկ է իրան նոր տեսքից։ Ժողովուրդ ջան, այստեղ դուք տեսնում եք լոբին, այսօրվա մեր ընթրիքն է ինքը լինելու, մաքրել եմ հիմա ջրի մեջ, ա մի քիչ փափկի, որովհետև բավականին կեղտոտ էր, մի քիչ կփափկի, հետո արդեն հատ-հատ կլվանանք եւ կդնենք պատրաստվելու, չգիտեմ, կամ լոլիկով կսարքեմ, կամ ուղակի սոխարածով, օի կանաչի լինել լավ կներ, բայց մոռացել եմ ասեմ խորենը բերի, լավ ոչինչ, ձվով կսարքեմ ուղակի։ Մեր ձկների ակվարիումն է, ոնց տեսնում եք, խորենը նորակեր լցրել, իհարկե շատ է լցրել, բայց ոչինչ, երևի պատահաբար է թափվել։ Ինչպես տեսնում եք, մեր ձկների ակվարիումը դա դարք է, քարերը արդեն մամրակալել էին, մի տեսակ հակաեսթետիկ տեսք էին տալիս, դրա համար խնդրեցի, որ խորենը դեն նետի, մի քիչ էսպես կմնա, որտեւ սիրտս էսպես ազատություն ա ուզում, հետո եթե պետք լինի, մենք կառնենք նոր քար իրանց համար։ Տեսեք ոնց են մեծացել մեր սիրելի պիտուշոկները, շատ գեղեցիկ են, հրաշք, ուղղակի հրաշք։ Ահա եւ լոբին, ինքը համարյա թե պատրաստ է, հիմա իսկ պատրաստեմ իր համար սոխարած, որոշեցի առանց լոլիկի, առանց ինչ-որ բանի, ուղղակի սոխարած անեմ, լցնե վրան եւ վերջ։ Շատ եմ ափսոսում, որ կանաչի մոռացել եմ ասեմ, բայց ինչևէ, այս անգամ էլ այդպես կստացվի, հիմա վրայի այդ կապ կոչվածը քաշեմ, մի անգամ արդեն քաշել եմ, նորից ա եղել եւ սկսեմ սոխարածը պատրաստել։ Հետաքրքիր է, կադրը միացրեցի, որ մի քիչ զրուցեմ, խորու համոզվեցի, կասկածներ ունեի, որ մեր խոհանոցի լույսը մի օր ավելի պայծառ է, մի օր ավելի մութ է, ինչով է այդ պայմանավորված։ Ավելի մութ է, հա, որովհետև մեկ-մեկ է ժամին կադրը բավականին վառ է լինում, հա, մեկ-մեկ շատ մութ ու անվորակ, այսօր այդ անվորակ օրերից է, քանի որ շատ քիչ այսօր հաջողվել նկարել, որոշեցի մի երկու բերան ձեզ հետ խոսեմ, մինչև սոխարած պատրաստելը, որովհետև ինձ թվում է դեռ մի 10 րոպե լոբին պետք է եփի։ Վաղը, հա խոր ջան, ինչո՞ւ բանես, վաղը ժամ պայմանավորվեցինք, երբ գնանք այդ պասպորտ ցեղան անձնագիրս վերցնելու, 3-ին ասեցի, որովհետև արդեն ձեզ հետ էինք էլի պայմանավորվում, ինքը պիտի ինձ գտանի, 3-ին ասեցի, որ խորենը կարողանա քնել հանգիստ, որովհետև իր աշխատանքը ուղիղ կապված է գլխի հետ, հա, ու եթե ինքը չի քնում այդ օրը, նշանակում է պրոդուկտիվությունը խիստ նվազում է կամ ընդհանրապես չի լինում, դրա համար կարծում եմ ընդմիջումից հետո 3-ի կողմերը կգնանք, որ ամեն բան կարթին լինի, հլնա ինչ են անում իրար գուպիները, անցան, նոր 3-ը իրար էին ընկել, ինչերս դրանք էլ են սիրում, չէ, ու իրանք էլ են մեծացել, գունավորումն է իրանք ուժեղացել, եթե կհիշես, իրանք սկզբում ոնց որ միագույն, սենց թափանցիկա ոսկեգույն էին, իսկ հիմա ավելի ճիշտ է պուճուրիկ են, բայց սիրունիկ են, ավելի են մեծանալու, ես տեսել եմ, այսքան են, բայց քեզ ցույց է տվել, դու չես հիշում, իրանք շատ շատ են, ուտեն են գուպիներին, գուպիներին դժվար ուտեն, եթե ուտելու լինեին արդեն կերած կլինեին, ինձ թվում է մալը փոքր է, հա, ըստ ես նման բան հնարավոր է, եւ ովքեր ձուկ են պահում իրենք կիմանան, հնարավոր է որ պիտուշոկները այնքան մեծանան, որ
Լսի, պիտուշոկները շատ են մեծանում, ոչ թե մարմնապես, խոր։ Այլ իրանց այդ ոչնու այդ մի խոսքով։ Բաներ է։ Պետուններ եմ ուզում ասում ամենտա։ Դիալ, վայ, մորացա, բարը։ Մի խոսքով դուք հասկացաք, պլավնիկի։ Պլավնիկի։ Հայերեն է, լողա։ Լողակ։ Լողակներ։ Լողակը բույոկն է, չկան գիտեմ, նա բույոկին է նա։ Դրաներ եմ, բայց ոնց որ ասում։ Լողակ։ Դպրոցից եմ ինչ-որ բան ուզում, մի խոսքով դուք հասկացաք, իրանք դրա հաշվին են մեծանում, ոչ թե մարմնապես, նու մարմինն էլ կմեծանա բնականաբար, բայց ավելի շատ իրանց այդ լավնիկներն են գեղեցկանում, այսպես ենքան սիրուն է, եթե հիշեմ մոնտաժի ժամանակ այստեղ միտեղ նկարը կդնեմ, դուք կտեսնեք, թե ինչքան սիրուն են լինում պիտուշոկները, ու ես կարծում եմ, որ ворց պիտուշոկներն են ավելի սիրուն լինում, էլ եմ ասել, կենթանական աշխարհում ворցերը ավելի գեղեցիկ են լինում, քան եկերը։ Խորենելի ոգևորվեց։ Բայց ես չկապնեմ կենթանական։ Չէ։ Չէ, ես նոր ասում եմ կենթանական, ինքը նաև մարդկանց այդ վերագրում, բայց մարդկանց մեջ հակառակն է, եկերը ավելի։ Չէ, համաձայն չեմ։ Եկերը ոչ սիրուն է։ Չէ, ուղղակի ավելի սիրուն է, դարձիկով նայած մարդ։ Ինձ էլ ա թվում, բայց բնությունը, սենց ասեմ, եթե աղջիկը մազերը չերկարացներ, հոնքերը չհաներ, բեղիկները չհաներ, դեմքին հազար ու մի բան չքսեր, արդար, եթե հավաստարը հավաստարին նայեն, ապա ասենք կանանց կնոջ կերպար ուրիշ է, չէ՞, բայց պատկերացման մեջ, այսքը ավելի նուրբ, ավելի խնամված։ Մենք էկպիսին ենք։ Ահա։ Մանավանդ ես մազերով շատ նուրբ ու խնամված եմ։ Ես կոտրում եմ կարծրա տիպերը, կինը կարող է լինել նաև էսպիսին։ Դրա կարեկա, որ կաշմազերը ավելի ասազի։ Համաձայն եմ, դեմքի տեսակներ կան, որոնց կաշմազերը շատ են սազում, կա դեմք, որին բոլոր տիպի մազերն են սազում։ Մենք դերասադուհի դեմ։ Որը։ Անունը չեմ հիշում, բանի մեջ է խաղում։ Ինձ գիտեմ, դու ում հետ ես գիտես։ Այն Հովայս Հայ դերաս, հա? Հա, լավ, իմացա, իմացա հետը, մի ռոպե ասեմ անունը, Փեսացում կրկեսից ֆիլմի մեջ, այդ աղջիկը անունը մոռացա, ես չեմ հիշում, բաբշե, այ իրա կաշմազը ավելի ասա, Ռոզի կարծեմ իր անունը, Ռոզի, հա, իրան շատ ասազում կաշմազեր, մի խոսքով, չգիտեմ, ինչից ասես խոսեցինք, Դե հիմա ես գնամ, իսկապես պատրաստեմ սոխարածը։ Արտաշես ինչ անում, խոր ջան։ Մուլտանան։ Այդ շատ լավ է։ Որ ինքը մուլտանան նշանակում է, այսպես հանգստություն է տանը տիրում ու կարող ես ինչ-որ ինչով ուզես զբաղվել։ Սիրելիներս, պատրաստա արդեն իմ լոբին սխտոր մածունով եւ վերջերս սոխարածին պամիդորը լցրեցի, չդիմացա։ Իհարկե լավաշով իրեն։ Հիմա միասին կփորձենք։ Տեսնենք համով ստացվեց թե չէ։ Քանի ժամ հաց չէի ուտում դիտավորյալ, որ էփի ուտեմ։ Շատ համովայղ է։ Խոր դու սոված չես դեռ։ Ես սոված եմ։ Դե բարի։ Արի ուտենք խորս։ Խորենը, որոնք դումա աշխատանքով մոռանում է։ Ասենք խաչապուրի բան տենց կերել է ձերետ, բայց նորմալ հաց չի կերել։ Կատ համովա, արի միասին ուտենք։ Նե։ Դու չես ուտի, չէ Արտաշես։ Այն ելել ուտի։ Վայ, Արտաշես։ Իլիա բեդա։ Իտելի մատանով։ Եկեք ես կանոն ձեզ հրաժեշտ տամ, սիրուններս։ Հա, հրաժեշտ տանք։ Բուլոչկա ես քեզ չեմ տա, դու պիտի ճաշ ուտես։ Քաղցրավենիքով չի մենակ։ Բուլոչկա։ Մի խոսքով սիրուններ, եկեք ձեզ հրաժեշտ տամ, ես շարունակեմ ճաշ ուտել։ Մնջալես, փոքրուց ունեցել եմ մի հատ բնավորության գիծ, շտապելով հաց ու տել։ Ինչի եմ շտապում։ Ուրեմն շտապում չգիտեմ, ոնց որ իմ համար հաց ուտելը ժամանակի կորուստ դնի։ Ուզում եմ արագ ուտեմ, անցնեմ առաջ, բայց իրականում դա սխալ է։ Ինչքան դանդաղ ուտենք հանգիստ ծամելով, այնքան շատ ավելի լավ։ Փորձեմ ավելի դանդաղ ուտել։ Լավ, եկեք դեզ հրաժեշտ տամ նոր փորձը։ Մնացեք բարով եւ խաղաղությամբ եւ սպասեք նոր բլոգներին։ Պակա-պակա։